համահայկական աշխարհագրականը ներկայացնում է։ Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտը բացառիկ է իր ձեռագրերի հավաքածուով եւ հայ գրական ժառանգության պահպանության ուղված իր գործնեությամբ։ Այստեղ ամփոփված է հայ եւ այլ ազգերի գրավոր մշակույթի պատմությունը։ Մատենադարան բառը նշանակում է ձեռագրերի պահոց, մատյանների դարան, հավաքածու։ Մատենադարանը ստեղծվել է Մեսրոպ Մաշտոցի կողմից դեռևս 5-րդ դարում, երբ կատարվել են հայերեն առաջին թարգմանությունները եւ ձևավորվել է հայոց մատենագրությունն իր առանձին ժանրերով։ Առաջին գրապահոցը եղել է Վաղարշապատում, Էջմիածնի կաթողիկոս Արանինքից, ինչի մասին վկայում է Ղազալ Փարպեցին։ Բացի Էջմիածնից Հայաստանի այլ վայրերում եւ տարբեր երկրների հայաշատ բնակավայրերում գրվել եւ ընթորինակվել են հազարավոր ձեռագիր մատյաններ, որոնք պահվել են վանքերում ու մենաստաններում։ Շատ երկրներում, այդ թվում եւ աշխարհամնազարգացած երկրներում, եվրոպական մեծ մայրաքաղաքներում շատ հաճախ Ձեռագիր մատյանները պահվում են ազգային գրադարանում որպես մի բաժին։ Կան իհարկե նաև առանձին ձեռագրատներ, բայց այն հանգամանքը, որ դեռ տասնամյակներ առաջ Հայաստանում, այն էլ խորթային շրջանում այդպիսի որոշում են ընդունվել ունենալ առանձին մի ինստիտուտ, գիտահետազոտական ինստիտուտ հատուկ հայկական հայերեն ձեռագրերի համար, արդեն իսկ ցույց է տալիս այդ ձեռագրերի կարևորության աստիճանը մեր մշակույթի համար։ Այսօր այստեղ պահվող 23,000 ձեռագրերն ընդգրկում են հայ հին և միջնադարյան գիտության ու մշակույթի գրեթե բոլոր բնագավառները՝ պատմություն, աշխարհագրություն, քերականություն, փիլիսոփայություն, իրավունք, բժշկություն, մաթեմատիկա, տիեզերագիտություն և թատրոն։ Հայերենից բացի պահվում են արաբերեն, պարսկերեն, հունարեն, լատիներեն, եթովպերեն, վրացերեն, եբրայերեն և այլ լեզուներով ձեռագրեր։ Միջնադարյան թարգմանությունների շնորհիվ կորստից փրկվել են բազմաթիվ ձեռագրեր, որոնք չեն պահպանվել նույնիսկ այլ լեզուներով և հայտնի են միայն հայերեն թարգմանությամբ։ Մատենադարանի հավաքածուն շարունակում է համալրվել նվիրատվությունների և գնման շնորհիվ։ Մենք այստեղ ընդունում ենք ոչ միայն ընթերցողներ, ուսումնասիրողներ Գիտությունների ազգային ակադեմիայից, Մայրաթոր Սուրբ Էջմիածնից, Երևանի պետական համալսարանից, նաև Հայաստանից, այլև արտասահմանից, եւ շատ-շատ են արտասահմանից մեր ընթերցողները, որոնք գալիս են այստեղ, աշխատում են օրերով, երբեմն նույնիսկ ամիսներով։ Այնուհետև մեզ համար շատ մեծ կարևորություն ունեն այլ խոշոր ձեռագրատները, որտեղ ևս պահվում են հայկական ձեռագրեր, ինչպես գիտեք, Երուսաղեմի հայոց պատրիարքության մատենադարանը և Վենետիկի մխիթարյանների մատենադարանը։ Փորձում ենք ընդհանրապես բոլոր խոշոր այսպիսի ձեռագրատների հետ ստեղծել, եթե կարելի ասել, միասնական ցանց, միասնական դաշտ, որը բացառիկ կարևորություն ունի ոչ միայն այսպես փորձի փոխանակում, փոխադարձ աջակցություն, այլև առաջին հերթին հենց հետազոտողի համար,
պատկերացեք հետազոտողը մի թեմա է վերցնում եւ այդ թեմայի համար ամենաառաջնահերթ նշանակությունն են 5 ձեռագրեր, որոնցից 3-ը գտնվում են այստեղ Երևանում, 1-ը ասենք թե Վենետիկում, 5-րդն էլ ասենք թե Երուսաղեմում։ Եվ նա եթե այդ 5-ից 2-ը իր ձեռքի տակ չլինի, այդ թեման ուղղակի չի կարողանալ, հասկանում եք, եւ փոխադարձաբար Մատենադարանի ծավալուն գործնեությունն իրականացվում է ավելի քան 20 բաժինների միջոցով։ Ձեռագրատունը մատենադարանի հիմքն է, մնացած բոլոր գործառույթները եւ բաժինները ձեռագրատան ածանցյալն են։ Եվ պատմությունը բնականաբար մատենադարանի պատմության չափին է։ Իսկ այդ պատմությունը գալիս է 5-րդ դարից, գրերի գյուտի օրերից։ Ձեռագրատանն են պահվում ավելի քան 20,000 ձեռագրեր, պատառիկներ եւ հմայիլներ։ Էջմիածնական հիմքին խորհրդային իշխանության տարիներին բավական մեծ քանակ ձեռագրեր ավելացան։ Շնորհիվ Թեկուզի բոլշևիկյան իշխանությունների մատենադարանի նկատմամբ արտակարգ եզակի եւ բարեհաճ վերաբերմունքի, անկամ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին մատենադարանը միջոցներ ուներ եւ կարող էր ձեռագրեր գնել, ըստ որում ձեռագրեր գնում նաեւ ընդդեմ Միջին Ասիայից, Հյուսիսային Կովկասից։ Նույն խորհրդային իշխանության տարիների վերջին շրջանում հատկապես Փյուրքահայ հանատներ բավական շատ ձեռագրեր նվիրեցին մատենադարանին, եւ դրա շնորհիվ մենք 70 թվականի շուրջ, մի քիչ առաջ, մի քիչ հետո, միջին աշխարհ տարեկան 150-200 նոր մուտք էինք ունենում։ Ձեռագրերն ունեն մայր քարտեր, կան նաև օժանդակ հավաքածուներ մատենադարանի եւ այլ վայրերի ձեռագրերի, միկրոֆիլմերի, լուսապատճենների, անտիպ ձեռագրացուցակների եւ այլն։ Պահոցում ջերմակայունացման եւ հակահարդեհային ժամանակակից համակարգերի շնորհիվ կատարյալ պայմաններ են ապահովված ձեռագրերի պահպանության համար։ Բաժնում կատարում ենք ձեռագրերի գիտական նկարագրություն։ Գիտական նկարագրություն մի տեսակ միջանկյալ ուղակ է ուսումնասիրողի և ձեռագրերի միջև, որովհետև նախքան ձեռագրին մոտենալ ցանկացած ուսումնասիրող պետք է որոշակի տեղեկություն ունենա տվյալ ձեռագրի մասին, այսինքն նախ գտնի իրեն անհրաժեշտ ձեռագիրը, իսկ գտնելու համար մեծապես օգնում են հենց ձեռագրացուցակները, որտեղ մանրամասը ներկայացվում է յուրաքանչյուր ձեռագրի մասին տարբեր տվյալներ։ Ձեռագրի հենց ֆիզիկական միայն տվյալները, չափերը, թերթերի քանակը, թերթերի կարգավորությունը, շատ հաճախ այդ ամենը մենք ենք պարսում, հաճախ լինում են ձեռագրեր, որոնք շատ խառը թերթեր էջեր են ունենում, մինչև վերականգնման բաժին գնալը, դա եւս կատարում եմ, գալիս եմ մեր բաժին, ասենք կամ եթե մեզնից յուրաքանչյուր շարքում է գտնում ձեռագիրը, թերթերը մենք դասավորում ենք ճիշտ թերթականությամբ, հետո տալիս ենք այնտեղ։ Տարվա ընթացքում կատարում ենք 50 ձեռագրի նկարագրություն, ձեռագիր ավարտելուց հետո նկարագրություն նախնական, դա ստուգում ենք պարոն Տեվարթյանի հետ, հասկանալի է, որ ինչ-որ հարցեր են մնացած, լինում այդ հարցերը նորից պատասխաններ ստանում ենք նրանից կամ ուղղորդում է, թե որտեղ գտնենք այս կամ այն հարցի պատասխանը։ Տարվա վերջում ենք արդեն հանձնում ենք ամբողջական այդ 50-ակը, շարքը, որ մենք շարք ենք կոչում, իսկ ամեն հիմնականում ամեն տարի տպագրվում է մի հատ օր, ամեն դեպքում պատրաստ է լինում տպագրության մի հատ օր, որը պարունակում է 300-400 ձեռագրի նկարագրություն։ Ձեռագրերի նկարագրության կամ ձեռագրագիտության բաժնում հիմա աշխատում են շուրջ 25 մարդ։ Եվ նրանց աշխատանքի շնորհիվ է, որ 2004 թվականից այս կամ հրատարակել ենք մայր ցուցակի 9 հատորը։ Առաջինը հրատարակվել էր 1984 թվականին, գիտեք, ոչ այնքան նպաստավոր տարիների պատճառով հետագա հատորների հրատարակությունը
հետաձգվեց եւ 2004 թվականին վերսկսվեց երկրորդ եւ հաջորդ հատորներ։ Հիմա աշխատանքները արվում են 11 եւ 12-րդ հատորների մշակման ուղղությամբ եւ կարծում եմ որ 1-2 տարուց նրանք էլ մեջտեղ կգան այսպես եւ դրանք իհարկե հայագիտության զարգացման կարևոր ազդակներ են։ Մենք հիմա ունենք 20,000-ից ավելի ընդհանուր հաշվով ձեռագիր, որոնցից 13,000 ճշգրիտ, 11,350 միավորը կազմի մեջ ամփոփված ամբողջական ձեռագրեր են։ Եվ դրանցից հնագույնը վերաբերում է 887 թվականին անունը Լազարյան ավետարան, որովհետև երկար ժամանակ պահպանվել է Մոսկվայի Լազարյան ճեմարանում, մոտավոր թվագրումով 7-րդ դար համարվող Վեհամոր ավետարանը, ինչի համար Վեհամոր, որովհետև ստացել ենք Վազգեն Կաթողիկոսից իր մոր հիշատակին, նաև ավետարանը բավական երկար ժամանակ պահպանվել է Բանանց գյուղի Սուրբ Լուսավորիչ եկեղեցում եւ մինչեւ Երևան գալը կոչվում էր Բանանցի Ծեր ավետարան։ Նրա արժեքը այդպես հնագույն թվագրում ունենալն է, որի վրա գիտենք, որ մեր արդեն 4-րդ նախագահը երդվեց եւ դա դարձավ նաեւ մեր նախագահների երդման ավետարան կամ մեր պետության պետականության խորհրդանիշներից մեկը։ Ռիկար Նարեկացու Մատյան Ողբերգության նշանավոր աղոթագիրքը բավական շատ են տարինակվել ընդհանրապես միջնադարում եւ անկրկնելի բավանդակության շնորհիվ մեծ քանակ ունի։ Հնագույն օրինակը, որ պահպանվել է, հեղինակի մահվանից 170 տարի հետո է գրվել։ Նարեկացին մահացել 1003 թվականին, մեր ձեռագիրը հնագույն գրվել է 173 թվականին ենթադրաբար Սկևրա վանքում, ճշգրիտ շատ նշանավոր մատենագիր Ներսես Լամբրանացու պատվերով եւ Գրիգոր Մլիչեցի ծաղկողի ձեռքով նկարազարդվել է։ Մատենադարանի ընթերցասրահում տեղավորված են առավել մեծ պահանջարկ ունեցող շուրջ 8000 հայերեն և օտարալեզու գրքերը, ինչպես նաև հայագիտական հիմնական պարբերականները, ալբոմներ, քարտեզներ և այլն։ թվականի սեպտեմբերին Մատենադարանի գիտական անձնակազմի նոր մասնաշենք տեղափոխվելուց հետո երկու ընթերցասրահները միավորվեցին։ Նոր ընթերցասրահն այժմ կարող է սպասարկել միաժամանակ շուրջ 130 ընթերցողի։ Ձեռագրերը և վավերագրերը մատուցվում են թվայնացված տարբերակով։ Մաշտության Մատենադարանը խոշորագույնն է, բայց բացի խոշորագույն լինելուց Հայաստանում է, մայրաքաղաքում է եւ ինչ որտեղ մենք պիտի ստանձնենք, եթե կարելի ասել, ավակի կամ միավորողի դերը։ Այստեղ է մայր հայրենիքը, այստեղ է պետությունը եւ մենք պատրաստ ենք աջակցել հատկապես թվայնացման եւ վերականգնման նորոգման հարցերով մեր բոլոր այդ խոշոր ձեռագրատներին, թե Երուսաղեմում, թե Վենետիկում, թե Վիեննայում, թե այլուր։ Օրինակի համար դուք տեսաք Վենետիկում եղավ ջրհեղեղ, բոլորս այսպես անհանգստացած էինք, հատկապես թե ինչ կլինի Սուրբ Ղազարի ծրագիրը։ Բարեբախտաբար այնտեղ որևէ այդպես շատ լուրջ կորուստներ չէին եղել, բայց ամեն դեպքում սա կարծես ահազանգ է, որ պետք է այդ ծրագրերը անպայման առաջին հերթին թվայնացնել և անշուշտ ստեղծել այնպիսի պայմաններ, ինչպիսի պայմաններ այսօր Մաշտության Մատենադարանում են։ Տեսնում եք, որ այստեղ մենք ունենք գրեթե կատարյալ պայմաններ։
Այս տարի մենք արտասահմանյան ցուցադրություն չենք ունեցել, ունեցել ենք, այսպես ասենք, ժամանակավոր ցուցադրություններ մեզ մոտ այստեղ Մատենադարանում թարմացրել ենք բավական դահլիճների ցուցադրություններ, հատկապես երկու նոր ցուցադրություն ունենք, մեկը նվիրված հնատիպ գրքերին, մյուսը նվիրված ուրեմն վավերագրերին, արխիվային փաստաթղթերին, սա այստեղ տեղում, իսկ արտասահմանյան ցուցադրությունների հետ կապված բավականին մեծ ծրագրեր կան, պլաններ կան, եւ դրանցից մեկը կապված է էլի Միացյալ Նահանգների հետ. Մենք հիմա մեծ թափով այսպես բանակցում ենք Վաշինգտոնում բացված Աստվածաշնչային թանգարանի, Bible Museum, այդպես է կոչվում, մի թանգարան, որը իր ամբողջ ուշադրությունը կենտրոնացել է Աստվածաշունչ գրքերի ցուցադրության վրա, իսկ հայկական Աստվածաշնչերը անշուշտ ոչ միայն հնագույների, այլև գեղեցկագույների շարքում են, եւ այդ է պատճառը, որ մեր ամերիկացի գործընկերները խիստ հետաքրված են այդպիսի մի ցուցադրություն անել։ Դա կլինի հավանաբար արդեն նույնիսկ ոչ թե հաջորդ տարի, այլ 2021 թվականին, բայց հիմիկվանից սկսած պատրաստվում ենք, հիշեցնեմ, որ օրինակ մետրոպոլիտենի ցուցադրությունը մոտավորապես 4-5 տարվա նախապատրաստությունից հետո իրականացավ։